Դատարանը մերժել է Ռազմիկ Աբրահամյանին կալանավորելու մշնորթությունը։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը նախագահության դատավոր Դավիթ Բալայանի մերժել է վերարտադրողական առողջության, պերինտալոգիայի, մանկավարձության և գինեկոլոգիայի հանրապետական ինստիտուտի տնօրեն Ռազմիկ Աբրահամյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ քնչական ծառայության միջնորդությունը։ Այս մասին հետքը տեղեկացավ դատարանից։ Այսինքն Ռազմիկ Աբրահամյանը կմնա ազատության մեջ։ Հիշեցնենք, որ Ռազմիկ Աբրահամյանը մեղադրվում է քրեական օրենսգրքի 167-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով։ Ծնողներից երեխային ապօրինի բաժանել է կամ երեխային փոխել է և 203-րդ հոդվածի 3-րդ կետով առևտրային կաշառ։ Խնամքը ստանձնելու նպատակով երեխայի արխի կամ ստանձնողի խնամքին հանձնելու նպատակով երեխայի վաճառքի, որդեգրման գաղտնիքը հրապարակելու, որդեգրման համաձայնություն տալուն հակելու, առևտրային կաշառ տալու, առևտրային կամ այլ կազմակերպությունների ծառայողների կողմից լիազորությունները չարաշահելու, պաշտոնյական լիազորություններ անցնելու դեպքերի արդիվ ԱԱՑ-ի քնչական դեպարտամենտում հարուցված և քնչական կոմիտեի վարույթը փոխանցված քրեական գործի շրջանակներում Աբրահամյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ միջնորդությունը ներկայացվել էր դեկտեմբերի 19-ին, և միջնորդության վերաբերյալ որոշում կայացնելու համար դատարանը խորհրդակցական սենյակ էր հեռացել 3 դեկտեմբերի 21-ին։ Նյութի աղբյուր, Հետք AM։ Զվարթնոցում հոկտեմբերի 27-ի գործը քննած դատավոր Սամվել Ուզունյանի ուղեբերում կասկածելի իր է հայտնաբերվել։ Շամշան քոմի տեղեկություններով 3 դեկտեմբերի 21-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանի Զվարթնոց միջազգային օդանավակայանում։ Ժամը 01:45-ին Երևան-Մոսկվա թիվ 1869-ը չվերթով մեկնող ուղևորներից մեկի ուղեբերում հայտնաբերվել է կասկածելի իր։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, պարզվել է, որ այդ ուղևորը եղել է Երևան քաղաքի բնակիչ 65-ամյա Սամվել Ուզունյանը, ով հոկտեմբերի 27-ի գործով դատավորն է եղել։ Ավելի վաղ հայտնել էին, ԲԴԽ-ն համաձայնություն է տվել հոկտեմբերի 27-ի գործով դատավոր Սամվել Ուզունյանի նկատմամբ քրեական հետապնդում սկսելուն։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Նյութի աղբյուր, առաջին AM։